բարիերե կոբոլորի, այսօր ցանկացած ձեզ ցույց տալ իմ խոզերին և պատմել, թե ինչպես եմ ես կերակրում։ Ուրեմն այս խոզերը արդեն համարյա, այս երկուս համարյա 6 ամսական է և իրանց կերակրում եմ աղացած գարիով ու ծորենով ու նաև տալիս եմ կաթի շիճուկ, պանրից ստացված շիճուկ ու բավականին արդեն մեծ են, նորմալ են ու նաև կեսօրին իրանց տալիս եմ տանձ ու մոտավոր մի վեդրոյի չափով այս 5 խոզերին, տեսեք 3-ն էլ են կողմում, տալիս եմ մի վեդրոյի չափով տանձ, իսկ երեկոյան արդեն 8-ի կողմերը տալիս եմ նաև եփած կարտոֆիլ, մանր կարտոֆիլը, մնացած մանր կարտոֆիլը, այսպես եփում և տալիս ենք։ Ու նախընտրելի է ընթացքում տալ նաև, կարող ենք տալ նաև գազար, գազար իհարկե էլի նախընտրելի է եփել, առհասարակ արմատապտուղները նախընտրելի է եփած վիճակում տալ։ Այս երեքը մի իհարկե 1 ամիս փոքր են նրանցից, մոտավոր 5 ամսական են, չափերով էլ է մի քիչ փոքր, տարբերություն սրանց, նրանք ավելի արագ են աճում, սրանք շատ չեն աճում, բայց էլի կերը նորմալ է, նույն կերն ենք տալիս, նոր աղացած ծորենը, աղացած գարին, էլի նոր պանրի շիճուկը։ Խոզերը շատ են սիրում կարտոֆիլ ուտել, ու տեսեք ինչ ագահությամբ են ուտում։ Ու այս մեծի արդեն որ ցա, արդեն կարելի է իրան վաճառել։ Գները այդքան էլ բարձր չեն, հիմնականում 2200-ով մինչև 2300։ Ու համենայն դեպս գյուղացիներից այդքանով են տանում, այդ շատ բարձր գին չեն առաջարկում, ի տարբերություն նախանցած տարվայի ժամանակահատվածի, երբ խոզի մսի գինը 3000 էր։ Ժողովուրդ ջան, ստեղ համեմատաբար այն կողմի ավելի հանգիստ է, ստեղ իմ խոզամայրն է իր խոչկորների հետ, խոչկորները համարյա արդեն 15 օրական են ու 12 օրականից իրանց արդեն կերակրում ենք նաև լրացուցիչ, հիմնականում տալիս ենք կովիկատ ջրով բացած, նաև ավելացնում ենք շաքար, շաքարավազ ու մի քիչ ալյուր, շաքարավազը տալիս ենք նրա համար, որ այսպես փորները չթուլանա, իսկ ալյուրը արդեն լրացուցիչ կեր է իրանց համար, ալյուրի իհարկե բարձր սորտի ալյուրը չէ, երկրորդ սորտի ալյուր ենք տալիս, որը հենց խոչկորների համար լավ կեր է։ Այս մայրը մի քիչ անհանգստանում է, երբ մոտիկանում ենք խոչկորներին, ինքը շատ լավ մայր է, զգուշ է, խոչկորները 10 հատ են ու մայրը 13 հատ ձագեր բերել, 3-ը այսպես սատկած էին ծնվել ու խոզերի մոտ այդպես լինում է, բայց այս 10 հատը փառք Աստծո ողջ առողջ են ու նաև աշխուժ են, տեսեք արդեն ծնված ժամանակ շատ փոքր են եղել, հիմա արդեն լավ մեծացել են։ Ծնված ժամանակ մոտավոր կշռում են մի 300 գրամի, հիմա արդեն մի 2 կիլո կլնեն 15 օրում։ Երբ արդեն սկսել ենք լրացուցիչ կերտար, ավելի լավ են աճում։ Անցած տարի այսպես 2 ամսականում հասել է մոտավորապես 23-24 կիլոգրամ կենթանի քաշով իհարկե, որը իհարկե լավ արդյունք է իրանց համար, իհարկե առանց կոմբիկերի, այդ կոմբիկեր չենք տալիս, դա լավ արդյունք է։
Հա, տեսնում ենք, որ խոչկորները ուտել են ուզում, հիմա մի քիչ հեռու կանգնենք ու սպասենք, տեսնենք մայրը կկերակրի, թե ոչ։ Ու մայրը արդեն գնալով նիհարում ա, որովհետև 10 խոչկոր ունենալով իր ատակ, կերակրելով, իհարկե պետք ա նիհարի։ Մի քիչ սպասենք, տեսնենք կկերակրի, թե չէ։ Ստեղ նայեք, տեսեք խոչկորները ոնց են ուտում։ Իհարկե սա դեռ կերակրել չի, սա ուղղակի խոչկորները կանգնած վիճակում ուտում են։ Ահա այսպիսի կիսաբարդակ վիճակա, այսպես կեսը ուտում են, կեսը այսպես վազվզում են, վախեցան, տեսեք իրար ոնց հերտալով ոնց են ուտում։ Բայց խոզամայրը դեռ չի, այդպես ամբողջովին չի պարկել, որ կարողանան բոլորը միանգամից ուտեն։ Ու պտուկները հերիքում ա բնականա բոլորին։ Բայց այսպես մայրը դեռ ժլատություն ա անում կամ վախենում ա մեզնից։ Ահա մի քանիսը կերան և քնեցին, իսկ հիմա մնացածի հերթն ա։ Եսքանը, եթե դուր եկավ տեսահոլովակը, գնահատեք, ձեր մեկնաբանությունները թողեք համապատասխան բաժնում, շնորհակալություն։